Հարավային Կովկասում տրանսպորտային կոմունիկացիաների ապաշրջափակման ռուսական առաջարկների հետ պաշտոնական Թբիլիսին տարաձայնություններ ունի։ Չորեքշաբթի Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան հայտարարել էր, որ Մոսկվան ամեն ինչ անում է աբխազական երկաթուղու բացման, Հայաստանի և Ռուսաստանի միջև երկաթուղային կապը վերականգնելու համար։ Մենք բոլոր ջանքերը գործադրում ենք նախանշված մասշտաբային ճանապարհային քարտեզը իրագործելու համար։ Դա կապված է թե պետությունների ղեկավարների մակարդակով ստորագրված փաստաթղթերի, թե համապատասխան հանձնաժողովների հետ, որոնք աշխատում են մեր երկրի կառավարությունների ներկայացուցիչների հովանու ներքո։ Քաղաքագետ Սերգեյ Մելքոնյանի համոզմամբ ռուսական կողմի այդ առաջարկը այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի այլընտրանքն է։ Ասում եմ, եթե դուք չեք ուզում ստանալ երկաթուղի Ադրբեջանի միջոցով, որը իհարկե սպառնալիքներ ունի ձեր բերերի համար, ձեր անվտանգության համար եւ այլն եւ այլն, մենք պատրաստ ենք առաջ մղել այն օրակարգը, որպեսզի Հայաստանը, Ռուսաստանը կարողանան կապվեն ուղիղ երկաթուղով Վրաստանի տարածքով, որով է սպառնալիքներ այդ ուղությամբ չկա եւ ճանապարհ ավելի արագ կլինի։ Խորհրդային միության փլուզումից հետո Հայաստան-Ռուսաստան երկաթուղային կապը վերականգնելու համար շուրջ 20 տարի կողմերը բանակցել են Վրաստանի հետ։ 2008 թվականի ռուս-վրացական պատերազմից հետո քննարկումները դադարել են, որովհետև Ռուսաստանը պահանջում է, որ բանակցություններին աբխազական կողմն էլ մասնակցի։ Վրաստանը կտրականապես դեմ է։ Ոչ մի նոր բան չկա Ռուսաստանի դիրքորոշման մեջ, որ նա ուզում է երկաթուղային հաղորդակցությունը վերականգնել, և Վրաստանի դիրքորոշման մեջ էլ ոչ մի նոր բան չկա, որ այդ հարցը մեզ մոտ չի քննարկվում։ Սա փաստ է, մնացած ամեն ինչը դավադրություն է։ Երկաթգծի վերակառուցումը տնտեսական առումով շահեկան է Վրաստանի համար, բայց քաղաքական անհամաձայնության պատճառով այդ նախագիծը շարունակում է սառեցված մնալ։ Թբիլիսին պնդում է, աբխազական կողմ չկա, Մոսկվան իրենց հետ պետք է բանակցի։ Ի վերջո Թբիլիսին չի համակերպել եւ առ այսօր թե պաշտոնական բոլոր փաստաթղթերում, թե միջազգային հանրությունն է ճանաչում, հա, Աբխազիան Վրաստանի մաս, իրենք միշտ խոսել են նրա մասին, որ աբխազական կողմը սեղանի շուրջ լինել չի կարող։ Վրացագետը համաձայն չէ այն տեսակետի հետ, որ երկաթուղային այդ ճանապարհը այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի այլընտրանքն է։ Մելիքյանի խոսքով Հայաստանի հյուսիսով Վիջևանից դեպի Ղազախ, ապա Վրաստան եւ դեպի Ռուսաստան ձգվող երկաթգծի վերակառուցումը նախատեսված է 2020 թվականի նոյեմբերի 9-ի եւ 2021 թվականի հունվարի 11-ի երակողմ համաձայնագրերով, բայց նաև կա հնարավորություն, որ այլ երկրներ այս մարշրուտը կարողանան դիտարկեն որպես իրենց համար ավելի ձեռնտու և կարողանան օգտվեն։ Նաև Լարսի անցակետի ծանրաբեռնվածությունը կթեթևացնի ու Հայաստան-Ռուսաստան բեռնափոխադրումների աճ կապահովի։ Բայց տրանսպորտային ուղիների ապաշրջափակման երրորդ կողմը Ադրբեջանը պահանջում է, որ առաջնահերթ Հայաստանի հարավով միջանցք տրամադրվի իրեն ու ցամաքային կապ ունենա Նախիջևանի հետ։ Քաղաքագետների համոզմամբ Բաքուն շահագրգռված չէ տարածաշրջանում ճանապարհների ապաշրջափակման հարցում։ Ալիևին դեպի Նախիջևան ճանապարհը նախևառաջ քաղաքական նպատակով է պետք։ Էդգար Ղուշչյան, Նորայ Շարբաթյան, Հայլուր։